սիրելի հետևորդներ, այսօր ձեզ ուզում եմ ցույց տալ գլխարկ, կգործենք միասին այսպիսի գագաթով, հա, այսպես ավելի սուրացված, առանց պոմպոնիկի, այստեղ ծալվումը, դա գործել եմ ինձ համար, գործել եմ 50 գրամանոց թելերով, այստեղի ակրիլովի թելերով, ինքը 50 գրամում 133 մետր է, օգտագործել եմ 50 գրամ և այսքան երևի թե 80 գրամ, գործել եմ 4 համարի շուղով, հավաքում ենք այս գլխարկի համար, որը նախատեսված է 56-58 ռազմերի համար, եթե ավելի քիչ, ավելի քիչ կհավաքեք, եթե ձե մետրը 133 մետրը 50 գրամում, այսինքն 100 գրամում 260, հա, այդպես, գոնե, որտեվ ինքը մի քիչ բարակ է, ինքը շատ-շատ հաստ չի, ձեզ հարկավոր կլինի, որպեսի դուք չափեք ձեր գլուխը, հետո արդեն թե ինչպես եք դուք գործում, այսինքն ռեզինկաների դեպքում ձգում եք իրան, նոր չափում եք, այսինքն 10 սանտիմին դուք քանի օղակեք գործում, պարտադիր ռեզինկային ձգված ժամանակ եք փորձում, և կարող ենք արդեն սկսել, հավաքում եք այս ռազմերի համար 108 օղակ և 4 համարի շուղ, ընդամենը գործում ենք, մեկ ուղիղ, մեկ թարս և ձևավորում ենք գագաթը, այսքան մեզ հարկավոր է հիմա հավաքել 108 օղակ պլյուս 1 օղակ, որպիսի մենք ամրացնենք իրար և շարունակենք գործել, թելը 50 գրամը 133 մետր, գունը մուկ կապույտը, գործում ենք 4 համարի շուղով կլոր, սա 40 սանտիմանոց է, բայց կարող եք 80-ով էլ գործել, հավաքում ենք 108 օղակ պլյուս 1 իրար ամրացնելու համար, շատ սովորական ձևով հավաքում ենք, այսպես 2, 3, 4, 5, հավաքում ենք 109 օղակ և վերադառնում, 109 օղակ, նայում ենք, որ բոլորը ուղությունները դեպի ներս լինեն, հիմա ամրացնում ենք իրար, ինչպես ենք դա անում, ուրեմն այս կողմից վերցնում ենք մեկ օղակ, բերում այս մյուսի վրա և նախորդը անցկացնում իր վրայով և թելերը ձգում ենք, ետ ենք վերադարձնում, սա այսպես, թելը հետոլ նույց կրկին անգամ պետք ձգել, ուրեմն առաջին շարքի սկիզբը, որ անընդհատ թելին չհետևենք, այսպես դնում եք մարկեր և գործվածքը ընդամենը մեկ ուղիղ, մեկ թարս, այս սկիզբը մի փոքր դժվար է, այդու արդեն հեշտանում է, կարծում եմ երևում է, ինքը թելը մի փոքր մուք է, այսպես գործում ենք մեկ ուղիղ, մեկ թարս, ես էլ մի փոքր ձիք եմ արել, մեկ ուղիղ, մեկ թարս,
գործում ենք երկրորդ շարքը, երկրորդ շարքը ուղիղները դիմացից, իսկ թարսը գործում եք ետևի թելից, այս կողմ. Եթե դուք թարսը գործում եք ոչ թե այսպես, այլ այս տեսքով, այս մի ձև, ուրեմն հարկավոր չի լինի արդեն թեկել, ինքը արդեն ճիշտ դիրքի է կանգնած լինելու, քանի որ ինչպես եք գործում, ուրեմն արդեն պետք է ետևի թելից գործեք։ Ես ուզում եմ, որ պտտվի գլխարկը և ֆիքսե անպայման, դա կհանդիպենք 7 սանտիմ հետո, որպեսի ցույց տամ ինչպես է ֆիքսվում, որպեսի ծալվելուց մի դիրքի լինի, էլի ոչ թե անընդհատ տարբեր ուղություններով գնա, չնայած ցույց եմ տվել, բայց եւս մեկ անգամ ցույց կտամ ինչպես պետք է անել դա։ 7 սանտիմ գործենք կվերադարձ, 7 սանտիմ, մի փոքր ավել եմ անել, ճիշտ ասած խոսալով անգո։ Հիմա պետք է գործենք այդ անցումային հատվածը, որտեղից որ պետք է ինքը ծալվի, ես երևի թե քիչ կանեմ, որովհետև որ մի քիչ շատ արեցի, չեմ ուզում շատ ծալվի։ Ուղիղները, ամբողջ ուղիղները հանում ենք, թարսերը գործում, ուղիղը հանում, թարսը գործում, եւ այսպես 3 շարք, եթե շատ հաստ է լինում թելը, կարող եք 4 շարք անել, միայն ուղիղները հանում եք, թարսերը գործում, թարս։ Ես հիմա չեմ կարող ասել ինքը քանի սանտիմ կլինի, երևի թե պատրաստելուց հետո հա միասին կնայենք ինքը քանի սանտիմա, որովհետև չգիտեմ քանի սանտիմ եմ ուզում թող մի փոքրել, երևի թե կախվի, բայց ոչ շատ, որովհետև ինչ որ պոմպոն բան, տենց բաներ չի լինելու, ուղղակի սիրուն պետքա փակեմ գագաթը։ Գործելուց հետո ես արդեն կասեմ քանի սանտիմ բարձացա ընդհանուր երկարությունը, այստեղից է սկսած եւ այստեղից սկսված եւ սկզբից։ Հիմա այսպես գործում ենք մի քանի շարք, ոչ մի դժվարություն չկա, եթե կդժվարանաք ես առանձին տեսանյութ ունեմ, որտեղ ցույց եմ տալիս ոնց պետք է անել։ ընդամենը ուղիղները հանում եք, թարսը մնում է, հետո 3 կամ եթե բարակ է այսպես թելը, 3 շարք կարող եք անել կամ 2, կախված թե ինչքան է բարակ, որ ինքը ճիշտ թեքվի, էլի, որ թե չէ կարող է այստեղ ուրած մնա, ինքը չթեքվի ամբողջությամբ, եւ գործենք ու կվերադառնանք։ Ես արդեն գործեցի իմ ցանկացած չափսը, ընդհանուր ամբողջ երկարությունը ծալվող գլխարկի համար, հա, այդպես ասեմ, ինքը 28.5 սանտիմ, եթե ուզում եք ինչպես ծալվելուց հետո նստի, այսինքն գագաթը սենց չտնգվի, հա, այդ գագաթը ինքը մի փոքր այսպես կախվի, ուրեմն պետք է անեք այս ծալվող մասից սկսված, պետք է անեք
20-25 սանտիմ։ Դեռ պետք է գագաթն էլ փակենք, բավականին էլ դա կլինի, մոտապես 6-7 սանտիմ երևի։ Այսպես։ Հիմա եթե ուզում եք, որ սա չծալվի, ուղղակի հենց սկզբից սկսեք։ Ուրեմն պետք է միանգամից գործեք 20-21 սանտիմ։ Իմ հաշվարկը 108 հատ էր, ես արդեն այստեղ բաժանել եմ 4 մասի։ Ես ճիշտ գործել եմ այս ուղությամբ, բայց փակելուց հետո, գագաթը փակելուց հետո սա լինում է թարս կողմը, որովհետև հիմա որ փակենք կտեսնեք։ Ես այստեղ չեմ դրել սա այս օղակը, հա, չեմ առանձնացրել ինչի համար, որովհետև սկիզբը, որ մենք սկսում ենք, հավասար չափսեր են։ Հիմա այստեղ 27 հատ է, 2 4 6 8 10 12 14 20 22 24 26 27։ Եվ մենք ամեն փակելուց հետո երկու հատ այստեղից ենք փակելու, մեկ այստեղից։ Դրա համար հիմա այս մեկը մենք տեղափոխում ենք այստեղ, շուռ ենք տալիս մեր գործվածքը այնպես, որ նայեն այս ուղությամբ, այսպես, ոչ թե այ այսպես, փոխում ենք իր ուղությունը, տեղադրում ենք արդեն մարկերը, եթե դուք ունեք մարկեր, տեղադրում ենք և երեքը միասին գործում ենք ուղիղ։ Իրան լավ ձգում ենք, գործում ենք, շարունակում ենք գործել ինչպես որ կա։ Գործում ենք ինչպես որ կա, մեկ ուղիղ, մեկ թարս։ Նաև շարժվում։ Գործում ենք մինչև մոտ այստեղ, այստեղից եք հատ չենք գործում։ Մա հասել ենք արդեն այստեղ, մեկ ես կողմից է և հետո մարկերն է։ Ուրեմն հանում ենք սա, մարկերն էլ, այսպես, այդ ենք տեղափոխում այստեղ, այ, մարկերս գնաց։ Հիմա, այստեղ էլի եթե իրանք դեպի այս կողմը նայեք, նայում, իրանք պետք է հանել, սա նորմալ է, նայեք ինքը ուղությունը։ Եվ սա պետք է երեքն էլ նայեն նույն ուղությամբ, տեղավորում ենք մարկերը և երեքը միասին գործում ուղիղ, այսպես, ու ձգում ենք, կրկին շարունակում ենք գործել։ Մեկ ուղիղ, մեկ թարս, մինչև այստեղ կրկին թողնում ենք մեկ օղակ, մինչև այստեղ գործում ենք վերադառնում։ Մահասել ենք էլի այստեղ, եվս մեկ ձեր մարկերից մեկ օղակ դեպի այս կողմ։ Հիմա սա հանում ենք, մարկերն էլ ենք հանում, նորից ետ, այսինքն կալիա նորից ետ չվերադարձել, մեկ այլան պետք է պտտեցնենք ուղությունները, այսպես, մեկ, մա երեքի ուղությունը էլ այսպեսը, չենք մոռանում անպայման հետո մարկերը տեղադրել այստեղ, մինչև երեք հատը միասին գործելը, պետք է արդեն տեղադրենք, և երեքը միասին ուղիղ, կրկին գործում ենք ինչպես որ կա։ Հիմա ես ասեմ այստեղ, եթե ձեզ մոտ զույք է վերջանում այստեղ, ինձ մոտ կենտ է վերջանում, դրա համար այստեղ մի փոքր խառն է, բայց եթե զույգ է վերջանում, ուրեմն այս մարկերից հետո միշտ ուղիղ է գալիս,
Առաջին շարքը գործում եք ոնց որ մեկ թարս, ուղիղ և մեկ թարս, այս երեքը միասին։ Հիմա որ ինձ մոտ կենդ թիվ է, զույգ թիվ չէ, դրա համար ոնց որ խառն է մի տեղ, ուղիղն է սկսում, մյուս տեղում արդեն թարսը։ Հիմա գործում ենք մինչև կրկին այստեղ, մեկ օղակ թողնում ենք, մինչև այստեղ գործում վերադառնում։ Հիմա նորից նույն գործողությունն ենք անում, մեկը հանում ենք, հետո հանում ենք մարկերը, այստեղ արդեն այդ ուղղությամբ է, ինչպես որ մեզ հարկավոր, սա փոխում ենք, տեղադրում ենք և սա կրկին փոխում ենք, անպայման, մարկեր և երեքը միասին ուղիղ։ Հաջորդ շարքում գործում եք այնպես ինչպես որ կա, ոչ ավելացնում եք, ոչ պակասեցնում։ Հիմա այստեղ ուրիշ գույն եմ տեղադրել, սա արդեն սկիզբն է, գործում ենք մինչև հաջորդ շարքի սկիզբը մեկ օղակ կրկին բաց ենք թողնում։ Հիմա սա գործում ենք, այստեղից սկսում ենք կրկին մեկ հատել ենք գործում մինչև այստեղ և վերադառնում։ Հիմա այստեղ մենք երեքը միասին ենք գործել ուղիղ, պարտադիր, ուրեմն սա պետք է կրկին գործենք ուղիղ, եթե այստեղ էլ նայք, հիմա այստեղ ուղիղա, այստեղ էլ ուղիղ, չմտածեք, որ սա պետք է թարս գործել, սա պետք է կրկին ուղիղ գործեք։ Արդեն երրորդ շարքն ենք, այստեղ էլ կրկին անում ենք նույն գործողությունը, ինչպես որ առաջին շարքում, հանում ենք մեր մարկերը, փոխում ենք տեղերը, հիմա այստեղ երեք ուղիղ արդեն դարձել, այսպես որ նայեն երեք ուղիղն էլ դիրքեր այսպես, տեղադրում ենք մարկերը և երեք ուղիղ միասին, այսպես ձգում ենք, շաղնակում ենք գործել ինչպես որ երևում այստեղ մեկ ուղիղ, մեկ թարս, կրկին մինչև այստեղ մեկ օղակ բաց ենք թողնում, մինչև այստեղ։ Հիմա էլի մեկ օղակ այստեղ մնացել է, հանում ենք իրան, շրջում ենք, սա նորմալ է, այսպես շրջում ենք, տեղադրում ենք և երեքը միասին։ Այսպես գործում ենք, մեկ շարք կրճատում ենք, այսպես փակում ենք երեքը միասին, միշտ մարկերից երկու հատ այս կողմ, մեկ հատ դիմացից, պարտադիր, հաջորդ շարքը գործում ենք ինչպես որ կա, այդպես փակում ենք մինչև որ մեր շուղերի վրա լինի 16 օղակ, եթե կդժվարանաք, արդեն հեսա, որ քիչ-քիչ ինքը փոքրանալու է, կարող եք 4 շուղով գործել, եթե չէ, կարող եք սրանով այսպես այստեղ ձգել և անել, մի քիչ արդեն դժվարանում է աշխատանքը։ Միշտ մեկ մարկեր գույնը ուրիշ արեք, որպեսի տարբերեք սկիզբը և շարունակությունը։ Եվ այսպես հիմա գործում ենք այս շարքը, փակում ենք հաջորդ շարքը, ոչինչ չենք փակում, գործում ենք այնպես ինչպես կա, հետո մյուս շարքը, այսինքն 1, 3, 5, 7, հա, այդ շարքերում կրճատում ենք անում, զույգ շարքերում արդեն կրճատում չենք անում, գործում ենք այնպես ինչպես որ կա, և կհանդիպենք, երբ որ մնա շուղերի վրա 16 օղակ։ Եթե ինչ-որ անհասկանալի բան կլինի, ինձ գրեք, բայց չեմ կարծում, որ անհասկանալի ինչ-որ բան կլինի, որովհետև մեկ շարքում պակասեցնում եք, մեկ շարքում ոչինչ չեք անում, և այդպես գործում եք շարունակում մինչև վերջ։ Հանդիպենք 16 օղակից հետո, երբ որ 16 օղակ լինի։ Այ, ես արդեն հանցել եմ 4 շուղերին, հիմա թելը փոքր պետք է կտրել, անցկացնել ասեղին,
Եվ այսպես ըստ շուղերի առաջինը սա է, պետք է սահանենք հերթականությամբ, այսպես բոլորը հանենք ասեղի վրա։ Եթե 16-ից մի քիչ-քիչ կմնա, ոչինչ, դա խնդիր չի, միայն այդքան փոքր շատ չբարձրանաք, որ շատ չսուրանա։ Հետո սա է, այս գագաթը շատ է խճճվում, պետք է ուշադրի լինեք, որ շարքերը սխալ չլինի, այսպես եւ ինձ մոտ ուղակի այս 4 հատ շուղ արդեն հավաքեցի ամբողջը, նայեք ինչ որ սենց անցք է, շատ շատ հեշտ այսպես փակվում, շատ հիմա մեկ անգամ էլ թելով ասեղով այսպես նույն թելերի միջով կանցնենք, որպեսզի ամուր փակվի։ Ահա, քանի անգամ կարող եք անցնել։ Պարզապես ամրակար ենք այսպես տալիս, այսպես ամրացնում ենք, և քանի որ սա մեր թարս կողմն է, այսպես թելը անցկացնում ենք 4 սյուների արանքում։ Նայեք հիմա ինքը ինչ տեսք ունի, եթե ցանկանաք այսպես կարող եք իրան գրել, բայց եթե ուզում եք հենց այսպես գրել, ուրեմն պետք է մի քիչ ուրիշ ձև փակել իրեն, փակելու մեկ այլ տեսք։ Եվ ահա, սա մեր ճիշտ կողմը։ Այսպես ճիշտ այնքը մուք է, նորմալ չերեմ, բայց կարծում եմ կտեսնեք, այսպես եվ այսպես էլ անում ես, էլի ինքը նույն է։ Այս գագաթով շատ շատ էի հավանում, ուզում էի ունենալ, եվ այսպես ծալում ենք դեպի ներս։ Այսօր այսքանը, կհանդիպենք շուտով, պակա։